Հուլիսի 1-ից 6 ամսով լոց լեհական ավիաուղիները դադարեցնում են դեպի Երևան չվերթները, թե որն է պատճառը, ընկերության Երևանյան գրասենյակում տեղյակ չեն։ Պարզապես նշում են, որ սա թռիչքների ժամանակավոր դադարեցման առաջին դեպքը չէ։ Սեպտեմբերից Երևան թռիչքներ չի իրականացնի նաև Էթիհադ արաբական ընկերությունը։ Մի քանի այլ երկրների ավիաուղիների ներկայացուցիչներ Երևանից չվերթներ դադարեցրել են ավելի վաղ։ Ալիտալիա ընկերությունը Երևանում չի գործում արդեն մի քանի ամիս։ Չեխական ավիաուղիները չի դադարեցրել իր գործ ունեությունը պարզապես Երևան-Պրահա ուղիղ չվերթը չի գործում։ Այս դեպքում արդեն ձեռք է բերվել պայմանավորվածություն չվերթների վերաբացման վերաբերյալ։ Վերջերս վարչապետ Հովիկ Աբրահամյանը այս հարցով զրուցել է չեխական ավիաուղիներ ընկերության տնօրենների խորհրդի նախագահի հետ ու համաձայնություն ձեռք բերել, բայց ժամկետների վերաբերյալ տեղեկություն չկա։ Մտահոգություն կա, թե նույն ճակատագիրն է սպասվում նաև մյուս եվրոպական ավիաուղիներին Aeroflot ընկերության մենաշնորը Հայաստանում ամրապնդելու համար։ Ավստրիական ու ֆրանսիական ավիաուղիների գրասենյակներից սակայն վստահեցրեցին, իրենց մոտ ոչ մի փոփոխություն տեղի չի ունեցել։ Վերջին ամիսներին հիմնական պահանջարկ ունեն ուկրաինական ավիաուղիների ռուսական Aeroflot-ի, Transavia-ի, Սիբիրավիայի առաջարկները, թեև ավստրիական ավիաուղիների առաջարկած գները համեմատաբար ավելի թանկ են, բայց սպառողների մի հատված նախընտրում է միայն այդ տարբերակով թռչել, իսկ ֆրանսիական ավիաուղիների տոմսերն ամենաթանկն են։ Հիշեցնենք, որ Արմավիայի ընկացումից հետո ազգային ավիափոխադրողի տեղը մնում է Թափուր, այդ տեղում հայտնվելու ամենամեծ շանսերը ուներ Air Armenia ընկերությունը, սակայն այն դադարեցրեց իր չվերթները 2014-ի նոյեմբերից, խոստանալով վերսկսել մարտին, նույնիսկ բաժնետոմսերի 49%-ը ռուսական East Prospect Fund ընկերությանը վաճառելուց հետո, այդպես էլ մինչև այսօր չի վերսկսել իր չվերթները։